Ողջույն, դուք դիտում եք Տունտը հերսանախագծի 6-րդ կանանային եթերաշրջանի 8-րդ թողարկումը։ Այս եթերաշրջանում մենք վերանորոգում ենք 64 քառակուսի մետր մեծության բնակարան նորակառուց շենքում։ Մեր գործընկերների օգնությամբ յուրաքանչյուր շաբաթ վերանորոգման աշխատանքները նոր թափ են ստանում։ Հետևեք Տունտը հերսանախագծի վերանորոգման բոլոր փուլերին, զարգացումներին և նախագծի ավարտին կտեսնենք ամբողջապես վերանորոգված, կահավորված բնակարանի վերջնական տեսքը։ Ողջունում եմ ձեզ Տունտե հերսանախագծի կանանային եթերաշրջանի շրջանակում եւ այս պահին գտնվում եմ մեր այս եթերաշրջանի գլխավոր հովանավոր United Technical Service ընկերության գրասենյակում զրուցելու եմ գլխավոր տնօրեն Սամվել Ալեքսյանի հետ։ Ողջույն պարոն Ալեքսյանյան։ Բարև ձեզ, կարոն ջան։ Պարոն Ալեքսյանյան, շարունակենք մեր հետաքրքիր զրույցները։ Բնականաբար մեր այս եթերները բավականին հետաքրքրություն առաջացրել մեր հերոստատողների շրջանակում եւ ունենք բազմաթիվ հարցեր հենց մասնագիտացված կենտրոնի վերաբերյալ, հա։ Եկեք նորից խոսենք գրոհե մասնագիտացված կենտրոնի մասին, ինչի հարասարակ ենթադրում մասնագիտացված կենտրոնը։ Սիրով, ինչու մասնագիտացված կենտրոն։ Քանի որ ի սկզբանե հանդիսանալով Գերմանական գրոհե ընկերության Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոն, մենք Հայաստանում ներկայացրել ենք գրոհե պրոֆեշնալ ուղղությունը։ Ինչի հիմնական առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն կոչված է հեշտացնելու բնագավառի մասնագետների, այդ թվում Հայաստանյան սանտեխնիկ վարպետների աշխատանքը։ Աջակցում է տեղադրման և շահագործման ընթացքում առաջացող տարբեր հարցերի և խնդիրների լուծման գործում։ Ապահովում է մասնագիտական ուղեկցում նախագծումից մինչև վերջնական տեղադրում, այնուհետև երաշխիքային և ետերաշխիքային սպասարկում։ Կարեն ջան, այստեղ հարկ եմ համարում նշել, որ հայերենում մասնագետ կամ մասնագիտացված նշանակում է գիտության կամ տեխնիկայի որևէ բնագավառում գիտելիքների և հմտությունների տիրապետող մարդ։ Եվ հպարտությամբ կարող եմ նշել, որ մեր աշխատակիցները հենց այդպիսի մարդիկ են, որոնք հմտորեն տիրապետում են իրենց վստահված բնագավառի բոլոր նրբություններին և իրենց իմացություններով մշտապես պատրաստ են աջակցել Հայաստանյան սպառող։ Պարոն Ալեքսյանյան, դուք շատ հաճախ ձեր մարքեթինգային հանյութերում հենց անդրադարձ եք կատարում նման երևույթներին, առաջարկում եմ դրանցից մեկը դիտել, որը բավականին հետաքրքիր է և յուրօրինակ է, ապա կվերադառնանք։ Պրոֆեսիոնալ նշանակում է որևէ բնագավառում աշխատելու համար լավ պատրաստված մասնագետ։ Գրոհե պրոֆեսիոնալ։ Մեր մասնագետները լավ են պատրաստված։ Դե ինչ, պարոն Ալեքսյանյան, կարծում եմ մարքեթինգային մոտեցումը շատ հետաքրքիր էր։ Մենք շարունակենք զրույցը, եթե ճիշտ եմ հասկանում, այսինքն հաճախորդը դիմելով ձեզ ազատվում է բոլոր խնդիրներից, հա։ Ձերք է բերում ապրանքը, տեղադրումը, հետագայում էլ երաշխիքը եւ այլն, մնացածը արդեն հոգում է United Technical Service ընկերությունը։ Այո, Կարեն ջան, այսինքն գրոհե պրոֆեսիոնալ վաճառասրահում դուք կգտնեք ոչ միայն ձեր սանհանգույցի եւ լոգարանի կառավարման անհրաժեշտ ամեն ինչ, այլ նաև կստանաք մասնագիտական բարձր որակավորում ունեցող պրոֆեսիոնալների խորհրդատվություն, որոնք ձեզ կօգնեն ձեր դիզայներական և կենցաղային պահանջներին համապատասխան գրագետ լուծումներ ու արտաքին ազգական տեսք ու որակ ունեցող սանիտարական տեխնիկա ձեռք բերել։ Դե ինչ, պարոն Ալեքսյանյան, աշխատանքները մեր այս եթերաշրջանի շրջանակում վերնակող բնականում սկսվել է և United Technical Service-ը գրոհե մասնագիտացված կենտրոնով բուրուն աշխատանքներին է միացել և շատ շուտով կտեսնենք, թե ինչ գեղեցիկ արդյունք կստացվի։ Իսկ այսօր ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք։ Մեզ բոլորիս հաջողություն այս գործում։ Կհանդիպենք։ Հաջողություն, կարոջ։ Տունտե հերոստանախագծի տաղավարում այսօր հյուրընկալել եմ մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր Violet ընկերության ներկայացիչ Ալոնային։ Ողջույն, Ալոնա։ Ողջույն, Կարեն։ Ալոնա, առաջարկում եմ այսօր խոսել նվերներից, հա, որով հայտնի է Violet ընկերությունը։ Ինչպիսի նվերների տարբերակներ եք առաջարկում։
Գիտեք, մեզ համար իսկապես հպարտանալու առիթ է այն փաստը, որ այսօր մեր բոլոր խանութ սրահներում ունենք այնպիսի լայն ու բազմազան տեսականի, որտեղ կարելի է գտնել ցանկացած տեսակի նվերներ բոլոր առիթների համար, թե ընտանիքի բոլոր անդամների, թե գործընկերների համար, ընկերների համար։ Եվ ուզում եմ առանձնացնել մի քանի ապրանքանիշ, որոնք նվերի հրաշալի տարբերակ կարող են լինել։ Օրինակ, հունական Մանոպուլոս ապրանքանիշը, որը ներկայացնում է շախմատների շատ յուրօրինակ շարք, այդտեղ տեսնում ենք խաղաքարեր, որոնք ստեղծվել են ոգեշնչվելով մակեդոնացիների թագավորական դինաստիայից, ինչպես նաև հունական դիցաբանությունից հայտնի կերպարանքներ, որոնք կարող են հրաշալի նվեր դառնալ տղամարդկանց, հա՞, շատ գեղեցիկ, քանի որ մշտապես դժվար է տղամարդկանց համար նվերներ գտնելը։ Վիոլետում հեշտ է, հրաշալի է։ Այո, եւ կարող ենք տեսնել թե հունական դիցաբանությունից, թե ռենեսանսի դարաշրջանից հայտնի կերպարներով արձանիկներ, եւ քանի որ հունական ապրանքանիշ է, իսկ Հունաստանը ամբողջ աշխարհին հայտնի է որպես ձիթենիների երկիր, շախմատների շարքում կարող ենք տեսնել նաեւ ձիթենու փայտից պատրաստված օրինակներ, բրոնզից, պղնձից եւ այլ մետաղներից պատրաստված հետաքրքիր տարբերակներ։ Այլոն, նաեւ տեսնում եմ ոգելիշ խմիչքների համար, հա, նախատեսված գրաֆիներ։ Այո, ինչպես նշեցիք, տղամարդկանց նվերների շարքում կարող ենք նաև առանձնացնել հետաքրքիր գեղեցիկ հավաքածուներ ոգելից խմիչքների համար, հատկապես պորտուգալական Vista Alegre-ն ունի բյուրեղապակյա հավաքածուներ, որոնք որ շքեղ նվերի հրաշալի տարբերակ կլինեն, կզարմացնեն տղամարդկանց, կարծում եմ, եւ ինչու ոչ, կարող են իրենց գրաֆինի հավաքածուներով, շախմատի հավաքածուներով հետաքրքիր անկյուն ստեղծել իրենց աշխատասենյակում կամ տանը, որը միանգամից ուշադրություն կգրավի եւ ինչպես նաեւ գլոբուսները, իհարկե գլոբուսներով եւս։ Ինչպես նաեւ ուզում եմ առանձնացնել մասկանի կասա ապրանքանիշը, որը ներկայացնում է յուրօրինակ գլոբուսների շարք, թե լուսավորվող, թե տարբեր մետաղներից պատրաստված, ինչպես նաեւ ունենք արծաթապատ լուսանկարների համար շրջանակներ, դեկորներ տարատեսակ։ Այն ամեն ինչ, կարծում եմ, լավագույն նվերը կարող է դառնալ։ Նաև ունենք մեր հաճախորդների կողմից շատ սիրված իտալական Giovinarte ապրանքանիշը, որտեղ գործ ունենք արդեն իտալական Murano ապակուց պատրաստված արծաթապատ հետաքրքիր դեկորների, սրբապատկերների, խաչերի, ինչպես նաև հաջողության խորհրդանիշ հանդիսացող փղերի, կրյաների արձանիկներ, որոնք որ կարող են շատ գեղեցիկ համալրել, ինչպես տան որևէ անկյուն, այնպես էլ աշխատասենյակ, գրասենյակ, այո։ Ալյոնա, եւ վստահ եմ, վերջում էլ այս բոլոր նվերները շատ գեղեցիկ փաթեթավորվում են։ Այո, վիոլետի գեղեցիկ գույներով մեր հաճախորդները շատ սիրում են վիոլետի փաթեթավորումը եւ որ անվճար է։ Այո, իհարկե։ Դե ինչ մեզ մնում է հիշեցնել այն հասցեները, որտեղ կարելի է ձեռք բերել այս բոլոր գեղեցիկ նվերները՝ Թումանյան 40, Դալմա Garden Mall, Երևան Mall, Մեգա Mall հասցեները։ Դե ինչ, կհանդիպենք։ Կհանդիպենք։ Մենք տեղափոխվում ենք տունտեղ հերսանախագծի տաղավար, որտեղ զրուցելու եմ մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր Walmont ընկերության գործընկեր Եվ արդ ընկերության հիմնադիր եւ Ադալյանի հետ ողջույն Եվա։ Ողջույն Կարեն ջան։ Շատ ուրախ եմ, որ այսօր հենց դուք եք մեր հյուրը եւ խոսելու ենք շատ գեղեցիկ զարդերից։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր բրենդի պատմությունը։ Բրենդի պատմությունը սկսվել է 2000 թվականից Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ ես բնակվել եմ երկար 26 տարիներ եւ 5 տարի է ինչ արդեն տեղափոխվել եմ հայրենիք։ Հրաշալի է։ Եկեք խոսենք Walmont ընկերության համագործակցության մասին։ Որքան ժամանակ է որ համագործակցում եք եւ ինչ զարդերով եք ներկայանում։ Արդեն կարծես 4 տարի է մենք համագործակցում ենք, բացառապես համագործակցում եմ հենց Walmont խանութի հետ, որի համար ասեմ, որ շատ ուրախ եմ իրենց արհեստավարժությունը, գործին լիովին տիրապետելը, կոնկրետ զարդագործության մեջ բոլոր որակներին ծանոթ լինելը շատ հաճելի է դարձնում մեր աշխատանքը իրար հետ։ Բացի դրանից, նաև իրենք ունեն հատուկ որակ ստեղծագործողին ամբողջական ազատություն տալու, որը կարծում եմ շատ կարևոր է, իմ համար համանապես կարևոր է։ Նաև ասեմ, որ բացի իմ ավելի արագ սպառվող գործերից, Walmont-ը նաև ինձ հնարավորություն է տալիս ցուցադրել ինձ
փոքրինչ ավելի թրիչքային ոճով արված գործեր, որոնց հաճախորդությունը շատ ավելի նեղ է, բայց իրենք էլ են դա կարևորում ցուցադրել եւ նաեւ դրանով օգնել մեր հասարակության ավելի լայնահորիզոն դինելը։ Եվ շատ սիրով եք ներկայացնում աշխատանքները, իսկ ինչու են ձեր աշխատանքները միայն կանանց համար։ Այդ հարցը ճիշտ ասած արդեն 20 տարուց ավել լսում եմ։ Նախ ասեմ, որ տղամարդկանց զարդեր պատրաստողների մեջ շատ հաջող զարդագործներ եմ տեսել, հենց հանձինս նաև Արզոյի, որը ներկայացված է Ոլմոնդում։ Չգիտեմ, ասեմ իմ կոնկրետ պատճառը, մի փոքր ավելի պարզունակ եմ տեսնում տղամարդկանց զարդերը, ես ավելի սիրում եմ գունեղ ավելի, որը գուցե այդքան չվայելի տղամարդկանց, ես տրվում եմ այդ գույներին ինքս։ Եվ դուք ունեք բավականին ինքնատիպ ձեռագիր, հա, ու որովիցե մեկի հետ խառնել գրեթե անհնար է, որովհետև իսկապես շատ տարբերվող են զարդերը։ Առաջարկում եմ խոսել ձեր աղբյուրներից, հա, ոգեշնչման։ Ինչն է ձեզ ոգեշնչում։ Ասեմ, հիմնականում գունեղ շեշտված համարձակություն ունեցող կանայք են իմ ոգեշնչող ազատամիտ, ազատամիտ, քննադատությունից չվախեցող, ահա, կանայք, որոնք հաճույք են ստանում ուշադրություն գրավել, դուրս գալ փողոց, իրենց հակուկապը ցույց տալ, դա ինձ իրոք ոգեշնչում է, բացի արվեստի մյուս ժանրերից, շրջագայություններից, բնությունից եւ այլն, կարծում եմ, որ կանայք իմ ոգեշնչանքն են։ Շատ լավ, իսկ ինչպես է կարծում, արդյոք յուրաքանչյուր մարդ կարող է գրել, հա, զարդը եւ գրելուց էլ ճիշտ գրել։ Անպայման, բոլոր մարդիկ ունեն իրենց հատուկ զարդը եւ դա էլ միալ գեղեցիկ process է, երբ որ մարդը գալիս է եւ նայելով վերջիվերջո գտնում է իրեն հատուկը։ Չնայած ասեմ, որ դա էլ իր աճն ունի, որովհետեւ եղել են դեպքեր, երբ որ ունեցել եմ հաճախորդներ, որոնք որ շատ իրենց փխրուն բնույթին հատուկ փոքրիկ զարդից սկսել են, բայց տարիների ընթացքում մնալով մշտական հաճախորդ ավելի ռիսկային են դարձել, ավելի ոչային եւ իրենց ավելի հարմարավետ են զգացել ավելի մեծ զարդեր գրելիս։ Հաշալ է, նաեւ գիտեմ, որ բացի զարդերից նաեւ պայուսակների, աքսեսուարների համար եք Թեթև ավելի, բայց ժամանակ առ ժամանակ շեղվում եմ փոքրիկ պայուսակներ, ավելի կլաչեր երեկոյան հանդերձանքի համար եւ դրանց վրա էլ անում եմ նույն զարդագործությունը ինչ որ զարդերի վրա։ Համփոփելով այս զրույցը կուզեմ խոսել նյութերից, ինչ նյութեր եք օգտագործում։ Ամեն ինչ, ինչ որ հնարավոր է օգտագործել, նյութեր, որոնք հենց զարդերի համար են, ասենք քարեր, մետաղներ, շղթաներ եւ նաեւ նյութեր, որոնք օգտագործվում են շինարարության մեջ, օրինակ ինդուստրիալ եւ այլն։ Ինչպես կարելի է, հա, ինչ ոճով կարելի է բնորոշել ձեր զարդերը։ Երևի մշակույթների խառնուրդ ոճով, էկլեկտիկ, որով հետեւ շատ եմ շրջագայում եւ նաեւ կարծում եմ, որ ազդեցությունները դրանից պետք չի վախենալ եւ վակուումի մեջ չենք կարող լինել մանավանդ այս ինֆորմացիայով լեցուն աշխարհում եւ ինչքան ազդեցություններին բաց լինենք, այնքան նաեւ դա կօգնի ինքնաճանաչողությանը, որտեւ նաեւ փոքրիկ երկրում ենք ապրում եւ փոքր երկիրն էլ ունի իր փոքր երկրին հատուկ բարդությունները, իսկ օգտվելով ազդեցություններից եւ չվախենալով դրանից, դա օգնում է մեզ էլ գնահատել հենց մեր փոքր երկրի առանձնահատկությունները։ Ես կարծում եմ, մշակույթների խառնուրդը, ամենապես ես այդ ճանապարհն եմ ընտրել ինձ համար, որպես զարդագործ, մի փոքր ավելի ոչ ավանդական, ավելի հետաքրքիր է սարքում։ Դե ինչ եւ այս մնում է միայն հերսատիտողներին հիշեցնել, որ ձեր երևակայության արգասիկներին կարելի է ծանոթանալ Թումանյան 40 հասցեում, Մեգամոլում եւ Դալմամոլում տեղակայված Ոլմոնդ խանութներում։ Այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Ես տեղափոխվում եմ Հայաստանի ամենաոճային գրասենյակ, որը Action Holding-ի գրասենյակն է, եւ զրուցել եմ Action Elite ընկերության տնօրեն Գյորգի հետ։ Ողջույն, Գյորգի։ Ողջույն, Կարեն ջան։ Գյորգի, այսօր առաջարկում եմ զրուցել նախագծման բոլոր փուլերից, հա, ամենասկզբից կառուցապատումից մինչև կահավորում եւ ինչու՞ չէ, նաեւ ձևավորում։ Սիրով, Կարեն ջան,
Սկսենք նրանից, որ ընդհանուր կառուցապատումը սկսվում է հենց ճարտարապետությունից։ Այսինքն սկզբից ճարտարապետությունն է, ճարտարապետությունից հետո կոնստրուկցիան է, կոնստրուկցիայից հետո կառուցապատումն է, կառուցապատումից հետո վերանորոգումն է, որի մասը կազմում է դիզայնը։ Ահա։ Ճիշտ է, կարող ենք խոսել նրա մասին, որ նաև դիզայնը արվում շենքի արտաքին տեսքը, բայց դա ավելի շատ ճարտարապետական լուծումներն են, եւ ճարտարապետն է դրա վրա աշխատում։ Ինչ վերաբերվում է արդեն իսկ ներսի աշխատանքներին, որը որ ինձ թվում է մեր դիտորդների համար ամենահետաքրքիր մասը կարող է կազմել, այսինքն թե ոնց են ստանում այն ինչը, որ տեսանելի է դառնում եւ այնտեղ որտեղ որ ապրում են։ Այնտեղ կարող եմ կարևորել մի քանի բաներ, դրանք են ճիշտ նյութերի ընտրությունը, ճիշտ աշխատանքների իրականացումը, նյութերի ընտրության հետ կապված հարկե ուշադրություն դարձնել առաջարկվող ապրանքների եւ իրանց էկո, այսպես ասած, պարունակությանը։ Այսինքն թե ինչքանով են իրանք էկո, այսպես ասած։ Դրանից հետո, երբ որ կատարվում է ապրանքների ընտրությունը, դիզայները հավաքում է այդ ամեն ինչը, ստանում է այն մեր բոլորիս իմացած 3D պատկերը, որով իսկ արդեն շինարարը սկսում է, այսպես ասած, կոնստրուկտորի պես հավաքել եւ ստանալ այն ինչը, որ պետքա ստացվի։ Գոնե կարող եմ ենթադրել, որ բավականին մեծ թիմ ունեք, հա, ճարտարապետների եւ դիզայներների, որովհետեւ այն ահռելի աշխատանքը, որ կատարում է Action Holding-ը, եւ նկատելի է, որ ձեր պրոյեկտը հա նախագծերը շատ տարբերվող են Երևանի այլ կառույցներից։ Այո, թիմը բավականին մեծ է, ներգրաված են թե ճարտարապետներ, թե դիզայներներ, եւ ստեղ հարկ է նշել, որ մեր պրոյեկտներում մենք օգտագործում ենք նաեւ մեր կազմակերպության ընդհանուր գաղափարախոսության այդ մեկ պատողանի գաղափարախոսությունը, որտեղ որ դուք կարող եք մոտենալ եւ իրականացնել ձեր ցանկացած պատկերացումը, լինի դա հողի ընտրություն, նախագիծ, կառուցում, դիզայն եւ շինարարություն։ Այսինքն յուրաքանչյուր փուլում, հա, համագործակցություն կա հաճախորդի հետ, եւ որքանով տեղյակ եմ, նաեւ վերանորոգման ուրիշ հնարավորություն կա, հա, մինչեւ վերջ, այսինքն կառուցապատումից հետո էլ ամբողջ վերանորոգումը կարող է հենց Action Holding-ը իրականացնել։ Միանշանակ դա կարող ենք իրականացնել, դրա համար ոնց որ ասեցի, արվում է 3D վիզուալիզացիան, այսպես ասած, դիզայնը, եւ դիզայնից հետո արդեն մեր փորձառու մասնագետները իրականացնում են, այսպես ասած, ներսի հարդարման աշխատանքները։ Թիմը բավականին մեծ է, բավականին փորձառու է, մենք մշտապես հետևում ենք մեր թիմի անդամների կրթվածության աստիճանին, իրանց նորագույն տեխնոլոգիաներին ծանոթանալու, նոր միջոցներով, ասենք, աշխատանքներ իրականացնելու, ինչու՞ չէ, նաև շատ կարևոր է գործիքները, գործիքներին բավականին մեծ ուշադրություն ենք դարձնում, որովհետև ցանկացած արեստավորի լավ որակը չափվում նաև իր արկա ձերքի տակ գտնվող գործիքներով է նաև չափվում, ինչքան գործիքը լավը լինի, այդքան արեստավորի աշխատանքը ավելի արագ է եւ ավելի որակով է։ Գյորգի, արդյոք դժվար չէ, հա, այս բոլոր փուլերում մասնակցություն ունենալ եւ վստահ եմ, որ ունեք ինչ-որ որակի վերահսկողության բաժին կամ չգիտեմ մոնիտորինգի բաժին։ Միանշանակ, Կարեն ջան, նշեմ, որ Action Holding-ը արդեն 30 տարուց ավել է զբաղվում է անշարժ գույքով, երբ որ մենք ասում ենք զբաղվում ենք անշարժ գույքով, մենք նկատի ունենք այդ մեկ պատուհանի սկզբունքը, որը որ մեր համար ղեր կարևոր է, եւ դու չես կարող 30 տարի կայուն գտնվել շուկայում եւ որակը չվերահսկել։ Որակի վերահսկմանը մենք բավականին մեծ ուշադրություն ենք դարձնում, դրա համար ունենք ներգրաված մասնագետներ, որոնք որ անաչար հետևում են նրան, թե ինչպես է յուրաքանչյուր արեստավոր յուրաքանչյուր մասնագետ իր գործը կատարում, իր աշխատանքը կատարում, եւ գիտեք ոնց դա, ոնց որ եթե համեմատենք օրկեստրի հետ, այսինքն օրկեստրին պետքա դիրիժոր, այդ դիրիժորն էլ մենք ունենք, այսինքն ունենք աշխեք, որը որ այդ ամեն ինչին հետևում է, որպեսի պրոյեկտը իրականացնելուց խնդիր չունենանք եւ արանքում ինչ-որ մի բան չմոռանանք։ Եվ ի վերջո, որպեսի հաճախորդը այն ստրեսային իրավիճակը առհասարակ չապրի, հա, որովհետեւ այսօր գիտենք, որքան դժվար է կազմակերպել այդ փուլերը,
նույնիսկ մի փոքր վերանորոգումը կարող է մարդու կյանքը ամբողջությամբ այսպես խառնել իրար եւ կտրել առօրյա գործերից։ Հենց այդպես էլ կա, մենք այդ պատասխանատվության պատրաստ ենք, մենք այդ պատասխանատվությունը կրում ենք։ Մեր հաճախորդի բավարարված լինելը մեր համար բավականին կարևոր է, որովհետեւ հենց դրանով է մեր իմիջը գոյանում, հենց դրանով է մենք 30 տարի գտնվում ենք շուկայում եւ մեր համար չկա փոքր պրոյեկտ, չկա մեծ պրոյեկտ, մեր համար կա հաճախորդ, մեր համար հաճախորդը գործընկեր է, որի հետ մենք, այսինքն մեր գիտելիքները եւ հնարավորությունները օգտագործելով օգնում ենք հաճախորդին հասնի իր երազած նպատակին, որովհետեւ գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր մարդու կյանքում մեծ դեր է տանում այդ անշարժ գույքի ձեռքբերելը, այո, ամենակարևոր որոշումներից մեկն է, այո, եւ այդ դրանում մենք սկզբից մինչև վերջ մեր հաճախորդի կողքին ենք, այո, այո, եւ ամեն ինչին, այսպես ասած, մանրակրկիտ հետևում ենք եւ փորձում ենք ստանալ այն, ինչը որ իրան պետք է ամենից։ Սպենք էլ այսօր հպարտությամբ խոսում ենք այս ամենի մասին։ Շնորհակալ եմ Գյորգի, կհանդիպենք մեր ավարտական թողարկման ընթացքում եւ կտեսնենք թե մեզ մոտ հաջողվեց բավարարել մեր հաճախորդին թե ոչ, որովհետեւ մենք նույնպես այս եթերաշրջանում վերանորոգում ենք կատարում եւ ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր հաճախորդը նույնպես գոհունակ լինի։ Կհանդիպենք։ Շնորհակալ եմ Գյորգի, շնորհակալություն, կհանդիպենք։ Դիտում եք Տունտեղ հեռուստանախագիծը, ես տեղափոխվում եմ Արամ Դանելյանի արվեստանոց, ում հետ զրուցելու եմ արվեստի եւ արհեստի մասին։ Ողջույն Արամ։ Ողջույն Կարեն։ Արամ, այսօր առաջարկում եմ խոսել արվեստի գործերի կիրառումը ինտերիերում։ Մի հարց, որ տարիներ շարունակից տանջում է, որովհետեւ շատ դիզայներներ հայ, բավականին հայտնի, հրաժարվում են օգտագործել արվեստի գործեր, պատճառաբանելով, որ այն ճնշում է իրենց ինտերիերները։ Համաձայն եք այդ կարծիքի հետ։ Իհարկե համաձայն չեմ, ես կարծում եմ, որ ամբողջ աշխարհում տարածված է այն պնդումը, որ վերջնական ինտերիերի վերջնական հասուն տեսքը բերում տեղի հասնում արվեստի գործը։ Արվեստի գործը ինտերիերում եւ դեկորատիվ բնույթ է կրում եւ էմոցիոնալ եւ էսթետիկ։ Այսինքն արվեստը ոչ միայն ինչ որ մի հատ քանդակի, ինչ որ մի հատ կտոր է կամ մի հատ կտավ, որը կարող է նաև տպագրված լինել, դուք գիտեք, որ նաև տպագրությունները շատ են օգտագործում, այլ նաև էներգիա, որտեղ ես ստեղծագործողը հոգի է դրել եւ այն համապատասխանում է հենց կոնկրետ տվյալ ինտերիերի երանգներին, գույներին եւ գաղույքին։ Այնպես որ այդ պնդմանը, որ կարող են ճնշել, ես այդքան էլ համաձայն չեմ։ Դուք հաճախ եք ձեր ինտերիեր դիզայնի պրոյեկտներում կիրառում, հա, արվեստի գործեր եւ շատ հաճախ նաեւ ձեր գործերից եք կիրառում։ Ինչպես են ստեղծվում այս գործերը։ Ստեղծում եք ինտերիեր ապա նկարները, թե նկարներն եք հարմարացնում ինտերիերներին։ Ես նկարների հարմարացնելը ինտերիերին այդ կոնցեպտով չեմ աշխատում։ Ես ուղղակի իմ համար ստեղծագործում եմ և տարբեր օրերի, տարբեր ամիսների, ժամերի արված աշխատանքները միմյանցից տարբերվում են երանգներով, գույներով, կոմպոզիցիայով, և այդ իսկ պատճառով ընտրողը կամ ես կամ ինչ-որ մի դիզայներ կամ հենց գնորդը հաշվի առնում տվյալ գույները, երանգները, ինչքանով են համապատասխանում տվյալ ինտերիերին։ Ես նույնպես հուշում եմ իհարկե, բայց հատուկ ինչ-որ ինտերիերի համար եղել են մի քանի անգամ, երբ որ խնդրել են ամբողջությամբ ինտերիերի համար ավելի շատ դեկորատիվ բնույթ են կրել։ Բայց անգամ այդ ժամանակ ես ստեղծագործական մոտեցում եմ ցույց տալիս եւ աշխատում եմ այնպես անել, որ ինքը իրենից արժեք ներկայացնի։ Արամ, շատ հետաքրի է, որ դրսի նախագծերին երբ հետևում ենք, նկատում ենք, որ վերջնական փուլում միշտ դեկորատոր է հայտնվում, որն էլ վերջնական թաչինգն է անում այդ ստեղներն է անում ինտերիերում, բայց Հայաստանում այդ բոլոր գործերով զբաղվում են ինտերիեր դիզայներները եւ կարծում եմ մենք արդեն ունեցել ենք այս մասին խոսել։ Պատճառը որն է, որ այստեղ այդքան տարածված չէ դեկորատորի աշխատանքը։ Իրականում հենց ինտերիեր դիզայն ինքնին իրենով վերջին տարիներին է սկսել տարածում գտնել եւ դեռ չեն հասել նրան, որ առանձին դեկորատորների հետ համագործակցեն։ Օրինակ մեծ երկրներում Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Դաշնություն,
այնտեղ առանց դեկորատորի կարելի ասել վերջնական տեսքի չի բերվում ինտերիերը, կամ հենց ինտերիեր ինդուստրիայում աշխատող մեծ կամպանիաները, մեծ ընկերությունները ունեն իրենց դեկորատորներ։ Արամ, ես գիտեմ, որ Հայաստանում կան պատկերասրահներ, հա, գալերիաներ, որոնք աշխատում են նման ֆորմատով, բայց ավելի մեծ նախագծերի շրջանակում, օրինակ հյուրանոցների համար առաջարկում են կտավներ, տեղափոխում են աշխատանքները հենց տեղում դիտարկում եւ այլն։ Արդյոք ձեր նախագծերում դուք ունեցել եք նման փորձ, օրինակ գալերիաների հետ աշխատելու։ Գալերիաների հետ աշխատելու փորձ չենք ունեցել, հիմնականում պատվիրատուն ունեցել է կամ աշխատանքներ, կամ ձեռք է բերել իմ աշխատանքներից, կամ արտերկրից է ձեռք բերել, Մենք իհարկե առաջարկում ենք տվյալ դիզայնի ոճով համապատասխան գեղանկարիչների, Հայաստանում բավականին տաղանդավոր շատ հետաքրքիր ստեղծագործողներ կան, բայց ոչ մի անգամ դեպք չի եղել պատկերասրահի հետ, ցուցասրահի հետ համագործակցելու։ Արդեն կհամաձայնվեք, որ վերջնական փուլում արդեն հաճախորդը այնքան հոգնած է լինում եւ նույնիսկ ֆինանսապես սպառված է լինում, որ այնքան էլ ուշադրություն չի դարձնում այս փուլին, բայց կարծում եմ առանց դրա չի կարող լինել հետաքրքիր ինտերիեր, որը կբնութագրի հատ անտիրոջը, որովհետև ի վերջո այն ամենը, ինչ կա ինտերիերում, կարելի է կրկնել մեկ այլ ինտերիերում, բացառությամբ իսկապես արվեստի իրական գործերի։ Ես ընդհանրապես գտնում եմ, որ կան ինտերիերներ, ոճեր, կոնցեպտներ, որ միայն դեկորներով կարելի է ստանալ հրաշալի ինտերիեր, այսինքն լույս, դեկոր, կահույք, ուղղակի հարթ պատերի ֆոնին։ Այնպես որ ես միանշանակ ողում եմ նրան, որ վերջում պատվիրատուն պետք է զինվի համբերությամբ, տա հնարավորություն մասնագետներին ստանան այն վերջնական պատկերը, այն վերջնական տեսքը, որ պետքա ավարտին հասնեն տվյալ պրոյեկտը։ Ի վերջո բնութագրին նրան, որպեսի տարբերվի մյուսներից։ Այո։ Շնորհակալ եմ, Արամ, կհանդիպենք։ Մինչ հանդիպում։ Մենք տեղափոխվում ենք մեր այս եթերաշրջանի հավատարիմ գործընկեր Տուն կոմպլեքս ընկերության գրասենյակ, որտեղ զրուցելու եմ ընկերության տնօրեն Անդանիկ Նազարյանի հետ։ Ողջույն, Անդրանիկ։ Բարև, Կարեն ջան։ Անդանիկ, շարունակենք մեր զրույցը, քանի որ արդեն 2 ամիս է ինչ չենք հանդիպել, բայց այս ընթացքում բազմաթիվ աշխատանքներ ենք արել։ Մենք մշտապես հետևում ենք Տուն կոմպլեքս ընկերության գործունեությանը եւ այս տարի դուք հանդես եք գալիս լրիվ նոր ուղությամբ։ Առաջարկում եմ խոսել Տուն կոմպլեքս ընկերության կողմից բազմաբնակելի շենքի կառուցապատման մասին։ Կարեն ջան, իրականում բազմաբնակարան շենքի կառուցումը սկսել ենք 2021 թվականի դեկտեմբերից։ Պանորամա ռեզիդենտ Երևան բնակելի համալիրն է, որը կառուցվում է Նորքի բարձունքում, Անտարին հարակից տարածքում։ Երկու բազմաբնակարան շենքից բաղկացած համալիր է, յուրաքանչյուրը երկու մուտքով, 7 հարկանի շենք է, որից 6 բնակելի, իսկ առաջին հարկում հասարակական նշանակության տարածքներ են եւ ավտոկայան տեղի։ Տուն կոմպլեքսը հաշվի առնելով իր փորձը, իր գործունեությունը շինարարության շինարարութի ոլորտում, որոշեց իր ուրույն տեղը զբաղեցնել նաեւ կառուցապատման ոլորտում։ Անանի չեմ կարող չասել, որ որքանով տեղյակ եմ, բնակելի շենքի, հա, բնակարանները տրվելու են բավականին այսպես վերանորոգված վիճակում, որտեղ եւ լնելու է ընդհանուր ջեռուցման համակարգ, հովացման համակարգ, այլինչ աշխատանքները, որ ընդգրկում է ավարտական տունը։ Կարեն ջան, ինչպես գիտես, այսօր տվյալ ոլորտը բազմազան է եւ շուկայում արկային, կարելի ասել, անսահման շինարարական կազմակերպություն, որոնք կառուցում են բնակարաններ, բազմաբնակարան շենքեր։ Մեզ մոտ մի քիչ այլ է, մենք ավելի շատ շեշտադրումը դրվել է հարմարավետության, կոմֆորտի, բնակչի համար ավելի հարմար պայմաններ ստեղծելու վրա։ Ընդհանուր առմամբ երկու բնակելի համալիրը 4000 քառակուսի մետր հողատարածքի վրա դրված, բայց ընդհանուր 4000 քառակուսի մետրից մոտ 1500 քառակուսին է շենք, շինություն։ Այսինքն բնակելի հատվածը 1200 քառակուսին է ընդամենը։
1500. Իսկ մնացածը նախատեսված է։ Մնացածը նախատեսված է բակային հատված, հարապարակ ունենք շենքի եւ արչեւի հատվածում եւ ետնամասում տերասային հատված ունենք։ Ահա։ Իսկ արդյոք նախատեսված են հասարակական նշանակության տարածքներ։ Հասարակական նշանակության տարածքներ շատ մեծ չեն, օգտիկ մոտ 200 քառակուսի մետրն է հասարակական նշանակության, որը ճիշտ ասած դեռ պարզ չի ինչ ոլորտ կզբաղեցնի տվյալ տարածքը, բայց ունենք շերքում արկայն այո։ Անանիկ, անպայման ուզում եմ նշել, որ բավականին գեղեցիկ տեսան է բացվում շենքից եւ կարծես թե Երևանը ապրում դլինի։ Ինչպես նշեցի, շենքը գտնվում է Նորքի բարձունքում, հեռուստաաշտարակի բարձունքն է դա, Երևանի միակ անտառին հարակից տարածքն է, որտեղից բացվում է գեղեցիկ տեսարան դեպի Երևան քաղաք։ Շատ լավ, առաջարկում եմ որպես ամփոփիչ նաև պատասխանեք մեր այն հարցին, թե ինչ տեսքով են հանձնվելու բնակարանները։ Բնակարանները հանձնվելու են ամբողջությամբ միջսենյակային պատերը տեղադրված, սվաղված ամբողջությամբ, հարթեցված պատերը, սվաղված հատակները նույնպես։ Բնակարանները հանձնվելու են շահագործման ամբողջությամբ մոնտաժված էլեկտրականությունը, ջրամատակարարումը, ջրահեռացումը եւ ջերուցման համակարգը, որոնք կենտրոնական են։ Կենտրոնացված ջերուցման համակարգա լինելու, այո, ինչպես նաեւ մուտքերն են ջերուցելու, օգտագործվելու են բարձրորակ ալյումինից թերմոկամրջակով դռներ եւ պատուաններ, բարձրորակ մուտքի դռներ, մաքսիմում ինչ հնարավոր է որ կարող ենք տեղադրել եւ մոնտաժել եւ կատարել, անում ենք այդ աշխատանքները նոր բնակարանների, նոր բնակիչների չարչարանքները։ Այո, ինչպես նաեւ կուզենամ ավելացնել, որ եւ ջերուցման համակարգերը եւ ջերուցման ջրահեռացումը, ջրամատակարարումը, դուռ պատուաները, մուտքի դռները, դուք ասելու եք, որ տուն կոմպլեքսը կատարվում է։ Ամբողջությամբ տուն կոմպլեքսի կողմից է արտադրվելու, մոնտաժվելու, տեղադրվելու և հետագայում է սպասարկվելու։ Դե բնականաբար։ Շնորհակալություն Անդրանի, կարծում եմ ես մնում եմ միայն հիշեցնել հերոսատիտողներին, ովքեր ուզում են բնակարան ձեռք բերել, գալ Դավիթ Բեկ 99 տուն կոմպլեքս ընկերության գրասենյակ, հանդիպել ձեզ և տեղափոխվել։ Սպասենք, այո, Դավիթ Բեկում մեր հաճախորդներին դիմավորենք և կուղեկցենք Գովսեփյան 62.6, որը հերավորությունը բավականին մոտ է։ Այո, կարծմի 5 րոպեվա ճանապարհ է։ Հանդիպենք։ Այս թողարկման ընթացքում խոսելու ենք Էդեմ խանութ սրահի պատվերներից և ժամկետներից։ Էդեմ խանութ սրահում պատվերների ընդունումից անմիջապես հետո պատվերն արդեն արտադրամասում է հայտնվում։ Կոնվեյերային փուլերով անցնելով ձևավորություն, կար, արդուկ, որակի ստուգում և փաթեթավորում հնարավորինս սեղ ժամկետներում հասնում է հաճախորդին։ Միջինում պատվերի հանձնումը կատարվում է 7-ից 10 օրվա ընթացքում, ավելի փոքր պատվերները հանձնվում են ավելի սեղ ժամկետներում։ Տունտեղ հեռուստանախագծի այս եթերաշրջանի շրջանակում վերանորոգվող բնակարանի համար վարակույների ընտրությունը կատարեցինք հենց Էդեմ խանութ սրահում։ Լավագույն մասնագետների հետ քննարկումներից հետո պատվերը ընդունվեց և վստահ ենք, որ սեղ ժամկետում մեր բոլոր գեղեցիկ վարակույները կլինեն պատրաստ։ Այցելեք Էդեմ խանութ սրահներ, պատվիրեք լավագույն վարակույները և ձևափոխեք ձեր ինտերիերը ժամանակակից լուծումներով։ Ստատուս խանութ սրահը ձեզ է ներկայացնում անգլիական Little Green, Paint and Paper Library և ֆրանսիական Argyle ինտերիեր ներկերը։ Ներկայացված են բելգիական օրակի քիվեր, շրիշակներ, մոլդինգներ, 3D պանելներ և այլն։ Ստատուսը հանդիսանում է միջուկներ արտադրող IVA ավստրիական ապրանքանիշի միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ինչպես նաև հանդես է գալիս իտալական Kiza, Motura, Securrame ապրանքանիշի կատարյալ և անվտանգ կողպեքներով և միջուկներով։ Ստատուսի առաջատար մասնագետները կօգնեն ձեզ հասկանալ ինտերիերի ներկերի բազմազանությունը
եւ կարաշնորթեմ ձեզ համար ցանկալի երանգի ընտրության։ Հաճախորդի հարմարավետության համար խանութ ծրահում առաջարկում է բնական ներկերով ներկված նմուշներ յուրաքանչյուր ապրանքանիշից, որոնց միջոցով հեշտությամբ կարող եք ընտրել ձեզ անհրաժեշտ գույնը եւ ստեղծել համադրություններ։ Խանութ ծրահում գունավորումը կատարվում է բացառապես անվճար եւ որ ամենակարևորն է երանգի գերազան շշկրտությունը ապահովված է։ Այս եթերաշրջանի շրջանակում վերանորոգվող բնակարանի համար մենք ի վերջո ընտրություն կատարեցինք ստատուս խանութ սրահի կողմից առաջարկվող անգլիական Little Green ապրանքանիշի ինտերիերի համար նախատեսված բարձակարգ ներկեր ակրիլային ջրային հիմքով, շատ բարձրացկողականությամբ եւ որ ամենակարևորն է էկոլոգիապես մաքուր։ Little Green գունապնակից ամբողջ բնակարանի պատերի համար ընտրեցինք Dark Lead Color 118 երանգը, իսկ առաստաղի համար Down 242 երանգը։ Ինչպես Little Green-ի յուրաքանչյուր երանգ ունի իր ստեղծման պատմությունը, այս երկու երանգները ևս բացառություն չեն։ Dark Lead Color-ը շատ կայուն գույն է, որն օգտագործվում էր հիմնականում երկաթագործության եւ դարպասների համար Գյորգինյան ժամանակաշրջանում։ Այս մուգ մոխրագույն երանգը լավ է աշխատում փոքր բնակելի տարածքներում, ստեղծելով ջերմության եւ ներդաշնակության զգացում։ Down 240 երանգը ինտերիերներին հաղորդում է կատարյալ հանգստություն եւ նրբագեղություն։ Կարծում եմ, այս երանգները գերազանց ընտրություն էր մեզ համար, ստեղծելու ժամանակակից մոնոխրոմ գեղեցիկ ինտերիեր։ Մենք տեղափոխում ենք տունտեղ հերոսանախագծի ժամանակավոր տաղավար, որտեղ այս թողարկման ընթացքում հյուրընկալել եմ Արիոն Մոտորս ընկերության տնօրեն Աշոտ Սերյանանին։ Ողջույն, պարոն Սերյանյան։ Ողջույն։ Այսօր առաջարկում եմ խոսել Ecoville Holding-ի նոր ուղղության մասին, Արիոն Մոտորս ընկերության մասին, ինչ է ներկայացնում եւ ինչով է ներկայանում այսօր Leasing Expo-ի ընթացքում։ Սիրով, Կարեն ջան։ Նախ սկսենք ամենակարևորից, որ Արիոն Մոտորսը հանդիսանալով Ecoville Holding-ի դուստր ձեռնարկություն հիմնադրվել է 2021 թվականից, սկսել է մուլտիբրենդային ավտոսրահով, որը գործում էր Garage Masters Mall-ում։ Իսկ սկզբանե ուղղությունը հետևյալն էր. մասնագիտացված սպասարկում, պաշտոնական երաշխիք, վերապատրաստված մասնագետներ, մի խոսքով այն բոլոր գլխացավանքներից զերծ process-ներ։ 23 թվականի վերջից մենք կնքեցինք պայմանագիր Skywell բրենդի հետ, որը ներկայացնում է New Energy Automobile Group-ի Skywell ապրանքանիշը։ Հայտնի է մեր հայաստանյան շուկայում Skyworth էլեկտրոնիկայի տեսականիով, հեռուստացույցները ամենուր կան, բավականին որակով, գին որակ, շատ լավ տեխնիկաներ են։ Մենք ներկայացնում ենք Skywell ապրանքանիշի SUV-ները, որոնք շատ հետաքրքիր մեքենաներ են, ամենակարևորը նախատեսված են արտահանման համար, այսինքն ոչ ներքին շուկայի։ Բնականաբար մենք տարբերվելու ենք գործարանային երաշխիքով, որոնց պարամետրերը բավականին բարձր ցուցանիշներ ունեն, ընդհուպ 8 տարի կամ 200,000 կիլոմետր մարդկոցներին է երաշխիք տրամադրում, արտադրողը ոչ թե մենք, այլ շատ կարևոր նյուանս է, եւ 5 տարի կամ 150,000 կիլոմետր ընդհանուր մեքենայի։ Պարոն Սերյանյան, մեր հերոսատիտողները լավ ծանոթ են արդեն Skywell-ին, բացահայտեք Հայաստանը Skywell-ի հետ խորագրի միջոցով, բայց կարծում եմ ամեն դեպքում լիզինգը լավ հարթակ է, որպեսզի այսօրվա այցելուները ծանոթանան հա Skywell-ի հետ։ Առաջարկում տեղափոխվել Skywell-ի տաղավարներից որևիցե մեկը եւ տեսնենք, թե ինչ աջոտաժ է տիրում մեր հաճախորդների մոտ։ Իհարկե, սիրով։ Կհանդիպենք։ Մենք տեղափոխվում ենք Արիոն Մոտորսի 3-րդ տաղավար, որտեղ էլ փորձելու ենք ճշտել արդյոք այցելուներին դուր է գալիս Skywell մակնիշի ավտոմեքենան։
Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի, դուք։ Շատ լավ։ Ինչպե՞ս է ձեր անունը։ Սեդա։ Սեդա, հետաքրքիր է, հավանեցիք ավտոմեքենա։ Օ, անչափ։ Հրաշալի է, իդեպ ազդանշանը շատ լավ, ներից շատ դուր եկա։ Առանձնապես ազդանշանը դուր եկա։ Այո, առանձնապես ազդանշանը եւ ներքին դիզայնը շատ լավն է։ Շնորհակալ եմ, որ այս էքսպոյի շրջանակներում կարողացա հենց այս մեքենային հատկապես ծանոթանալ եւ հուսով եմ այն շտով։ Երբեմն չէ տեսել եք իրականց կայվել։ Անկեղծ ասած ոչ, բայց ինչ որ դուր եկա։ Լիլիթ, ուզում եք փորձարկեք ավտոմեքենա։ Այո։ Դե գնացինք։ Առաջ անգամ եք տեսնում այս մեքենան։ Այո։ Համեցեք։ Բայ գնացի։ Հետ կամ։ Օ, հետ վեր։ Անկար չսեղմես, բայց գնալ։ Բայց չէ, ո՞տ է սա։ Լիլիթ, չգշեք ավտոմեքենան։ Դե բարորդական իրավունք ունեք։ Չէ, դեռ ոչ։ Շատ վատա։ Ընթացքը։ Էй, դուք հիմա հանգստի ռեժիմն եք օգտագործում, կարող եք պարկել։ Սա այն դեպքերում ենք իրարում, երբ օրինակ արշավի է գնացել ու ուզում եք մի երկու ժամ հանգստանալ։ Քշելու ժամանակ չեմ կար։ Չեմ կարծում, չէ։ Իսկ ո՞նց է հանգստի ռեժիմից աշխատանքային ռեժիմը։ Ավտոմեքենան ունի հիշողություն, եւ դուք դուրս գաք ավտոմեքենայից, այն կվերադառնա իր սկզնական դիրքին։ Ողջույն Գայանե։ Ողջույն, ողջույն։ Շատ ուրախ եմ, որ լիզինգի ժամանակ հանդիպեցինք։ Նմանապես։ Այլ ոչ թե շին հրաապարակում։ Այո։ Գայանե, առաջարկում եմ, որ պիսի զրուցենք այս հետաքրքիր կոնստրուկցիայի մասին, էկոկոնստրուկցիա, որը անվանում ենք էկոպարկ։ Շատ լավ եք անվանել եւ շատ լավ բան եք մտածել։ Այո։ Հաշվի առնելով, որ հիմա էլեկտրոմոբիլները շատացել են եւ ոնց որ թե կամած-կամած գրավում են հիմնական մասշտաբը, հա, հիմնական քանակը մեքենաների, շատ լավ ու շատ կարևոր բան եք մտածել այն առումով, որ նախ եւ առաջ ինքը առանց որևէ վնասի էկոհամակարգին եւ էկոհամակարգին աշխատում է եւ նաեւ տալիս է հնարավորություն առանց հավելյալ ծախսի ունենալ մեքենա։ Այո։ Առանց վառելիքի եւ էլեկտրաէներգիայի ծախսի, քանի որ էլեկտրաէներգիան ընդհանրապես ռիսկավորի չէ դառնում ավտոմեքենայում եւ ոչ միայն իդե նաև կարող է տան կենցաղային այլ հարցեր լուծել։ Առավել եւս որ այդպես։ Այո, ավելցուկը։ Այո, լավ էլ մտածել եք, որ այս միանգամից տանիք հադառնում։ Այո, Էկովիլը եւ Արիոն Մոտոսը համագործակցում են նման հետաքրքիր նախագծերում։ Շատ լավ է։ Այնպես որ նկատի ունեցիք եւ ձեր ապագա նախագծերում կարող եք օգտագործել այս էկոլուծումը։ Մեծագույն սիրով։ Ողջույն, պան Օխանյան։ Պան Օխանյան, նաև այսօր ներկայանում եք Արիոն Մոտերս, հա, ընկերության նոր ուղություն, Էկովիլ Հոլդինգի, որը կրկին շատ արագ զարգացում է ապրում, բայց առաջարկում եմ մի փոքր ներկայացնեք ինչ ընկերություն է եւ ինչու հենց Արիոն Մոտերսը առաջինը Skyvel ընկերություն ներկայացրեց Հայաստանում, դառնալով պաշտոնական ներկայացիչը։ Արիոն Մոտերսի, այսպես ասած, գաղափարը նոր չի ծնվել, մոտ արդեն վերջի 3-4 տարի ընթացքում մենք աշխատել ենք այդ ուղությամբ։ Քանի որ տեսնում ենք, որ եւ ընդհանրապես աշխարհում եւ Հայաստանում ձևավորում է, հասունանում է պահանջարկը էլեկտրոմեքենաների համար, եւ բնականաբար դա կախված է նաեւ էլեկտրոմեքենաների գներից, ակումուլյացիոն համակարգերի գներից եւ միտումներից։ Եւ միտումներից աշխարհում եւ նաեւ պետական քաղաքականությունը։ Շատ կարեւոր է այստեղ հաշվի առնել նաեւ պետական քաղաքականությունը, որովհետեւ առանց քաղաքական կամքի չհնարավոր չի կարելի ասել ցանկացած ոլորտ զարգացնել։ Եվ մի քանի տարի ուսումնասիրությունից հետո եւ քննարկումներից հետո մենք համաձայնության եկանք Skyvel ընկերության, Skyworld, Չինաստանում Skyworld բրենդինգով են ներկայանում իրենք, Skyworld ընկերության հետ, որպեսզի մենք ներկայացնենք իրենց ապրանքը, իրենց էլեկտրոմեքենաները։ Ինչի ընտրեցինք այդ կազմակերպությունը, որովհետեւ ու կան մի քանի գործոններ, առաջինը այն էր, որ ունեն տարիների փորձ, նոր կազմակերպություն չէ, որ այսօր կա, վաղ հնարավոր է չլինի, բավականին կայացած կազմակերպություն է, ունի դիվերսիֆիկացված ապրանքների ցանկ, այսինքն օրինակ շինարական տեխնիկայի, էլեկտրոտեխնիկայի, կոմերցիոն այլ տեխնիկաներ եւ նաեւ հանդիսանում են իրենք էլեկտրոտեխնիկայի արտադրող, այսինքն հաշվի առնելով հզոր պոտենցիալը այդ կազմակերպության եւ նաեւ հենց որպես այդպիսի մեքենայի
առանձնահատկությունները եւ տեխնիկական հնարավորությունները։ Կարծում ենք, որ կարելի է մեքենան շատ հետաքրքիր դարձնել մեր հայ օգտագործողի, հայ սպառողի հաճախորդի համար։ Եվ աշխատում ենք այդ ուղղությամբ, անում ենք բավականին մեծ մարքեթինգային արշավներ տեղեկացվածության համար, եւ ոչ միայն մեր ապրանքի, այլ նաեւ ընդհանրապես էլեկտրոմեքենաների տեսանկյունից։ Եվ որ եթե փորձենք գնահատել այս վերջին մի քանի ամիսների ակտիվ աշխատանքը, կարող եմ դրական գնահատական տալ եւ վստահությամբ նույնիսկ այսօր Expo-ի ժամանակ պարզ եղավ մարդիկ ինչքան են տեղեկացված մեր մեքենայի, մեր բրենդի եւ ընդհանրապես մեր կազմակերպության մասին։ Ողջույն Բելա, մենք ես նոր ծանոթացանք։ Այո։ Շատ ուրախ եմ ծանոթության համար, առաջարկում եմ փորձարկել Skyvel ապրանքանիշի ավտոմեքենան։ Գնացինք։ Վարում եք ավտոմեքենան։ Այո։ Համեցեք։ Մերսի։ Ձեր առաջի տպավորությունը։ Շատ կոմֆորտ է։ Ահա։ Ջոխ է։ Ես կասեի շատ ճոխ եմ։ Կարծում եք ընտանեկան մեքենա է։ Փափուկ է։ Ինքը կարա լինի ընտանեկան մեքենա, բայց ես կասեի ինքը էգոիստի մեքենա էլ է։ Հա։ Հա։ Իր ոճով, իր տեսակով, sense terming-ը է pedant։ Այ pedantism-ը կաստեղ, այսինքն իր ամեն կարից սկսած մինչև վերջի դետալը մտածված է։ Դա շատ լավ տերմին է, կոմպլիմենտ։ Ահա։ Բելա, ձեզ հանձնում ենք մեքենայի բանալիները, կարող եք փախուստի դիմել։ Ես գնացի։ Ահա։ Ներ ցանոթացեք մեքենային եւ եթե ցանկություն ունենաք գնելու, ես միշտ այստեղ եմ։ Շատ բարի։ Շատ բարի։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Ողջույն։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք ձեր անունը։ Վարդան։ Վարդան ջան, առաջարկում եմ փորձարկել Skyvel ապրանքանիշի ավտոմեքենան եւ ձեր կարծիքներով հիսվեք մեզ հետ։ Գնացեք։ Եկեք։ Համեցեք։ Եկ։ Օդո, ինչու՞ էս ավտո։ Ձեր բաց հարմար ավտո է, ընդհանուր առմամբ։ Այո, հավանում եք։ Ահա, ոչի։ Պրինցիպի։ Ընդհանուր առմամբ ոչի, գեղեցիկ է դիզայնը։ Բայց ոնց որ հարմարա էլեկտրական մեքենա վարել եք երբեք։ Ո վարել եմ, բայց չեմ ճունեմ էլեկտրական մեքենա։ Կարծեմ լավ արի թե ձեր վերելու։ Այո։ Էս արդյունքները ծանոթանանք։ Մենք կենտրոնում եք ապրում, թե։ Կենտրոնում։ Կենտրոնում։ Գիտեք որ էլեկտրական մեքենաների համար պարկինգ։ Այո, այդ ամենակարևոր փաստը։ Դա տեսա հետևն էլ նայենք ոնց է, քանի որ տանիկով ենք։ Այո։ Հետևն էլ է, էլի կարևոր։ Իրականում հենց ընտանեկան մեքենա է, այնպես որ ահա, տեսնում եք։ Բավական մեծ կարողությամբ դերախցի։ Կարող է նաև ոտքով լինել։ Դուք ձեռքս դնեմ ջարդի։ Չի ջարդի, կամիջապես կկանգնի։ Այո։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ ձեզանից։ Անպայման ավելի խորը կուսումնասիրեմ։ Գրասենյակ ունեք, որտեղ կարողանանք քննարկել։ Այո, Garage Mall այս պահին Arion Motors ընկերության ցուցասրահում։ Շնորհակալ եմ։ Մազմանյան 1։ Ողջույն Արինե։ Ողջույն։ Լավ եք։ Լավ, դուք։ Այն մենք հիմա գտնվում ենք Arion Motors-ի առաջի տաղավարում, որտեղ Arion Motors-ը եւ Ecovil ընկերությունը միասին ներկայացնում են Eco Park ավտոտնակ էկոլուծումներով, որը հնարավորություն է տալի հենց էլեկտրամեքենան ֆիսկավորել ավտոտնակում արևային էներգիայով։ Գաղափարը շատ լավն է եւ կարծում եմ, որ Leasing Expo-ի շրջանակներում այդ հաջողություն կունենա։ Ես էլ եմ կարծում, քանի որ սա կարծում եմ հաստատ առաջի անգամ է, որ նման լուծում է ներկայացնում արևային ընկերությունը, եւ հետաքրքիր է, որ շատ արագ կարելի է այս կոնստրուկցիան պատրաստել որտեղ որ անհրաժեշտ է, եւ ինչու ոչ նաեւ ապամոնտաժել ցանկության դեպքում։ Շնորհակալություն։ Ձեզ եւս։
Ողջույն, պարոն Սեփյան։ Բարև ձեզ, Կարեն ջան։ Պարոն Սեփյան, այսօր նաև ներկայանում եք Արիոն Մոտորս ընկերությամբ։ Մի փոքր խոսենք, թե պետք է հերսատեղները վստահեմ, բացահայտեք Հայաստանը Skyway-ի հետ խորագրից, արդեն վաղուց տեղյակ են նոր նախագծի մասին։ Շատ մեծ հաճույքով խոսեմ այդ թեմայից։ Անկեղծ ոչ միայն մեր ընկերությունն է ներկայացնում մեքենաները, դրա համար ես եւս դասվում եմ այն հերոստատիտողների շարքին, ով հաճույքով նայում այդ խորագիրը, եւ ոչ միայն էլեկտրական մեքենայի, ոչ միայն product-ի, այլ հենց ֆորմատի համար ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել դրա համար։ Ինքս մի շարք վայրեր եմ Հայաստանում բացահայտել, որ մեծ սիրով կհաճախեմ, եւ ինձ համար եւս իրենք հենց այսպես շատ հետաքրքիր էին եւ թաքնված գեղեցկություններ։ Մեքենայի մասով կնշեմ ամենակարևոր առավելությունը, որը որ կա եւ կուզեմ որ մեր ազգաբնակչությունը իմանա, դա ոչ միայն նա է, որ էլեկտրական մեքենաները կարող են անվճար լինել կամ շատ մատչելի, ոչ միայն նա է, որ էլեկտրական մեքենաները սպասարկում պահանջում են շատ ավելի քիչ քան ավանդական այրման շարժիչով մեքենաները, ոչ միայն նա է, որ էկոլոգիապես մաքուր են եւ չեն ախտոտում բնությունը, այլ եւս մեկ շատ կարեւոր կա Արիոնի եւ մասնավորապես մեր բրենդի Skyway-ի համար, դա կայանում է նրանով, որ մենք հանդիսանում ենք պաշտոնական ներկայացուցիչ գործարանի, այո, սա շատ կարեւոր փաստ է եւ կուզեմ դրա վրա անպայման մեծ ուշադրություն դարձնենք, որ ոչ թե այդ երաշխիքները տրվում է ինչ-որ կամայական ընկերության կողմից կամ ինչ-որ ներմուծողի կողմից, այլ հենց գործարանից, ու մեզ մենք համագործակցում ենք։ Այդ մեքենաները նախատեսված են արտահանման համար, ունեն հատուկ եվրոպական ստանդարտներ եւ հանդիսանում են նույն մեքենաները, ինչը օրինակ նույն գործարանը արտանում է Եվրոպա։ Սա շատ կարեւոր փաստ է, դրա վրա մեծ շեշտադրում ենք անում եւ ուզում ենք, որ մեր ժողովուրդը եւս հասկանա տարբերությունը եւ ընտրի ճիշտ եւ գրագետ լուծումները։ Շնորհակալ եմ։ Ես եմ շատ շնորհակալ։